Մեկ այլ դիշեր, այս անգամ գրական եվրոպական 15 խաղակ այդ տվում եւ Երևանը համախմբվել են գրական գիշեր նախագծի շուրջ։ Նախագծի շրջանակում աշխարհի տարբեր անկյուններում կազմակերպվող գրական եղարվեստական միջոցառումների եւ ընթերցումների նպատակն է ներկայացնել եվրոպական ժամանակակից գրականությունը։ Պատում է Վիկտորիա Караպետյանը։ Խնքո ապօրանան հեքիաթի այս սրահը ցորում է 1980 թվականից։ Այս արկիտակ մշակութային անվանը շատ գործիչներ են հյուրընկալվել։ Մայիսի 25-ին գրական գիշեր նախաձեռնության շրջանակներու դրադարանի հյուրը մեծ Բրիտանիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Չարլս Լոնստայլներ։ Հայ հասարակությունը շատ է սիրում կարդալ Ծառնոթեն անգլերական գրականությունը, Նելսոնին, Համլետին։ Դա մենք տեսնում ենք ամեն հայլափոխի։ Իսկ երեխաների համար ընդհերցանություն կազմակերպելու նպատակը նրանց եվրոպական քաղաքացիությունը ներկայացնելն ու որոշակի օրենք որ ճանաչցնելն է։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանը միացել է այս նախաձեռնությանը։ Դեսպանապատանիների համար ոչ միայն ընդընթաց Ժուլ Վեռնի ուղևորություն դեպի Երկրի կենտրոն վեպից հատվածներ, այլև բրիտանական խորհրդի անունից գրادرանին նվիրեց մի շարք անգլերեն գրքեր։ Լەسելյացի դեպքացողության մասին իրող շատ հետաքրքիր էր եւ եւ լսել դեսպանի կողմից այ թեյաթը ավելի տպավորիչ էր։ Գրական գիշեր նախաձեռնությունը կազմակերպել է Եվրամիության Մշակութային Ազգային Կենտրոնների միությունը, որին այս տարի միացել է նաեւ բրիտանական խորհրդի հայաստանյան գրասենյակը։ Տրագի ժողովակներում մասնակից բոլոր երկրներում տարվա ընթացքում մի քանի անգամ միաժամանակ տեղի են ունենալու ինտերցանությանն ու գրականության նվիրված միջոցառումներ գրականության դերը մեր մշակութային երկխոսության գործում կարևորելու առարկելությամբ